Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք շարունակում ենք Աստվածաշնչի մեր սերտողությունը և այսօր մենք հասել ենք ավետարանական պատմությունների այն հատվածը, որտեղ որ նկարագրվում է Քրիստոսի մահը։ Եվ բնականաբար մենք պիտի անդրադառնանք Քրիստոսի թաղման, մահվան և թաղման իրողություններին ու դրանց խորհուրդներին։ Երբ երեկո եղավ, Հովսեփ անունով հարուստ մի մարդ, որ Արիմաթիայից էր և աշակերտել էր Հիսուսին, գնաց Պիլատոսի մոտ և խնդրեց, որ Հիսուսի մարմինը տրվի իրեն։ Պիլատոսը հրամայեց, որ տան մարմինը։ Հովսեփը մարմինն առնելով պատանեց մաքուր կտավով և դրեց նոր բացված ժայռափոր մի գերեզմանի մեջ, ապա գերեզմանի մուտքին մի մեծ քար գլորեց և որպես կափարիչ և գնաց։ Հիսուսի մահվան և թաղման պատմության մեջ շատ կարևոր երկու բևեռներ կան։ Մարդիկ, ովքեր որ հավատացին Քրիստոսին, բայց վերջի պահին լքեցին, և մարդիկ, ովքեր որ Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքում մի տեսակ ստվերի մեջ մնացին, բայց վերջի պահին վճռականություն դրսևորեցին։ Քրիստոսի կողքին վերջին պահին, ինչպես որ մենք գիտենք ավետարանից, Կային յուղաբեր կանայք, Հովանես ավետարանիչը, Հովանես առաքյալը և հետագայում նաև հանդես եկան Հովսեփը, Հովսեփ արևմտացին և Նիկոդեմոսը։ Ուրեմն, հրեական օրենքի համաձայն կարգը այսպես էր, եթե մարդը մահանում էր, ուրեմն պետք է այդ մարդուն միանգամից նույն օրը հուղարկավորեին, թաղման կարգը պիտի կատարվեր։ Բայց հռոմեական օրենքի համաձայն խաչված, մահվան դատապարտված մարդու մարմինը կարող էին պահանջել միայն նրա հարազատները, միայն նրա բարեկամներն ու մտերիմները։ Եվ այստեղ էլ շատ հետաքրքիր են հանգամանքը, որ Քրիստոսի կողքին չկար մի մարդ, ով կարող էր Պիլատոսին, Քրիստոսի բարեկամների և աշակերտների մասին է խոսքը, չկար մի մարդ, որ կարող էր Պիլատոսից պահանջել Քրիստոսի մարմինը, որովհետև բոլորը գալիլյացի էին և Երուսաղեմում այդ մարդիկ գերեզման չունեին, եթե նույնիսկ վերցնեին Քրիստոսի մարմինը, ապա չունեին համապատասխան տեղ, որտեղ պիտի Քրիստոսին հուղարկավորեին։ Եվ ահա, այն ինչ որ չարեցին Քրիստոսի մտերիմները, աշակերտները, արեց Հովսեփ արևմտացին։ Հովսեփ արևմտացին համարձակություն ունեցավ դիմելու Պիլատոսին, խնդրելով Քրիստոսի մարմինը։ Գիտեք, որ Հովսեփ արևմտացին ձերակույտի անդամ էր և հրեա երևելի պաշտոնյաներից մեկն էր, ով քողարկված, մի տեսակ քողարկված հետևում էր Քրիստոսին և բացահայտ չէր հրճակում Քրիստոսին, իր հավատքը Քրիստոսի հանդեպ և համակրանքը Քրիստոսին։ Գուցե Հովսեփ արևմտացին վախենում էր, որ իր դիրքը, իր պաշտոնը կկորցնի, քանի որ տեսնում էր, թե հրեա ղեկավարները, փարիսեցիները, քահանայապետները, որքան այսպես անթաքույց կերպով ատելությամբ էին լցված Քրիստոսի նկատմամբ ու ինչ գնով փորձեցին Քրիստոսին դատապարտել։ Բայց նաև Ղուկաս ավետարանիչը նշում է, որ Հովսեփ արևմտացին չի մասնակցել, կամ ավելի ճիշտ չի մասնակցել հրեաների խորհրդին, այն խորհրդին, այն դատին, որը որ որոշեց, որ Քրիստոսին պետք է խաչելության դատապարտեն։ Չի մասնակցել ասելով, այդքան էլ հստակ չէ, գուցե Հովսեփ արևմտացին մասնակցել է, ֆիզիկապես ներկա եղել դատավարությանը, պարզապես ձայն չի հանել կամ չի պաշտպանել Քրիստոսին դատավարության ընթացքին, կամ գուցե և ֆիզիկապես ընդհանրապես չի մասնակցել և քահանայապետները գիշերվա կեսին, երբ որ դատեցին Քրիստոսին շատ արագ, այսպես հավաքեցին ծերակույտը և հավաքեցին միայն այն մարդկանց գուցե, ովքեր որ լիարժեք վստահ էին, որ իրենց համախոհներն էին։ Սրանք իհարկե ընդամենը ենթադրություններ էին, բայց մի բան հստակ է, որ Հովսեփ արևմտացին երբեք դեմ չարտահայտվեց,
ժողովարանում Քրիստոսին մահվան դատապարտելու վճռի պարագային։ Երբեք չասեց, որ դուք արդար մարդու եք ուզում դատապարտել և արդար մարդու կյանք եք ուզում խլել։ Որքան էլ Հովսեփ արևմտացին համաձայն չէր, ինչպես որ Ղուկաս ավետարանիշը նշում, համաձայն չէր Քրիստոսի դատապարտությանը մահվան, բայց ամեն դեպքում նա լռեց, բայց արեց դրան հակառակ Հովսեփ արևմտացին արեց այն, ինչ որ չկարողացան անել Քրիստոսի աշակերտները։ Քրիստոսին տվեց գերեզմանը, ժառափոր գերեզմանը, որը իր կամ իր ընտանիքի համար էր պատրաստված։ Ուրիշ հարց է, թե որքանով կամ ինչ կփոխվեր, եթե Հովսեփ արևմտացին հանկարծ ժողովարանում ըմբոստանար քահանայապետների և նրանց իշխանության դեմ և պաշտպաներ Քրիստոսին։ Դատավճռի առումով վստահաբար ոչինչ չէր փոխվի։ Միևնույն է, Քրիստոսին կորստյան մատնելու վճիռը արդեն կայացված էր և պետք է ամեն գնով իրականացվեր։ Մեծ հաշվով իր դեպքերի զարգացման և իրադարձության առումով գուցե և ոչինչ չէր փոխվի, բայց գուցե կլիներ աշխարհում մեկը, որ կպաշտպաներ Քրիստոսին նման իրավիճակում և հենց այս պարագային, երբ որ բոլորը լքել էին Քրիստոսին և Քրիստոս մենակ էր մնացել։ Եվ բոլոր ժամանակներում այդ մեկ հոգու կարիքը, կարծեք թե մեր կյանքի հրամայականն է, և այս մարտահրավերը կամ այս հրամայականը մեր հոգևոր կյանքի ընթացքի ամենակարևոր առանցքներից մեկն է։ Գուցե այդ մեկ հոգին այսօր ես եմ, մեզանից որևէ մեկն է, ինչ որ մեկը պիտի լինի, որ ի վերջո ասի, որ Քրիստոս արդար էր, ոչ միայն ասի, որ Քրիստոս Աստծո որդին է, որովհետև այսօր բոլորս էլ գիտենք, որ Քրիստոս Աստծո որդին է։ Եթե մարդը, խոսքս հավատացյալների ու քրիստոնյաների մասին է, եթե մարդը մկրտվել է, հավատում է Քրիստոսին, հրճակում է, որ ինքը քրիստոնյա է, բնականաբար մենք խոստովանում ենք և գոնե տեսականորեն ասում ենք, որ Քրիստոս այո Մեսիան է, այո Փրկիչն է, այստեղ որևէ կարծեք, թե որևէ արտառոց բան չկա։ Բայց շատ կարևոր է նաև մեր հոգևոր կյանքի համար բարձրացնել մեկ ուրիշ ճշմարտություն, որ այո Քրիստոս արդար էր և արդար է նաև այսօր ու հավիտենապես, որովհետև այս խոստովանությունը, այն որ Քրիստոս արդար է, այս խոստովանությունը զուտ տեսական ձևակերպում չէ, եթե մենք ընդունում ենք, որ Քրիստոս արդար է, ուրեմն այդ արդարությունը նաև պիտի առաջնորդի մեզ, իսկ որքանով մենք ուզում ենք արդարությամբ ապրել, որքանով մենք պատրաստ ենք արդարությամբ ապրել։ Այն, որ Հովսեփ արևմտացին դատի ժամանակ կամ ոչ միայն դատի ժամանակ, այստեղ Քրիստոսի դատապարտությունը կամ մահվան դատավճիռը, որ կայացվեց, միայն այդ պահին չէր, որ սկսվեց ու ավարտվեց, սա պրոցես էր, որ ժամանակ առաջ քահանայապետները արդեն որոշել էին, որ պետք է Քրիստոսին մահվան դատապարտեն, հետո քիչ-քիչ և քայլ առ քայլ իրականություն դարձրեցին իրենց այդ ծրագիրը, բայց ամբողջ այս պրոցեսի ընթացքում գոնե Հովսեփ արևմտացին կարող էր ինչ-որ մի տեղ հրճակել կամ հայտարարել, որ այս մարդը արդար է։ Ես նորից եմ ընդգծում, գուցե դա մեծ հաշվով ոչինչ չփոխեր, բայց Հովսեփ արևմտացու համար կարող էր շատ բան փոխել, մեզանից յուրաքանչյուրի համար կարող էր շատ բան փոխել։ Ես չեմ ուզում թյուրընկալում լինի, որ ես քննադատում եմ Հովսեփ արևմտացուն, ի վերջո Հովսեփ արևմտացին սուրբ է, մենք այսօր նրան սրբադասել ենք և մեր եկեղեցական տոնացությում նրա հիշատակ իբրև սուրբ մարդու տոնում ենք նրա բարեխոսությունը հայցելով, ես չեմ քննադատում, բայց ես ուզում եմ ասել, որ այդ մեկ հոգին, որ կարող էր Քրիստոսին պաշտպանել, այդ մեկ հոգին մեզանից յուրաքանչյուրը կարող է լինել, բայց ցավոք սրտի միշտ չէ, որ այդ մեկ հոգին գտնվում է։ Եվ այդ մեկ հոգին, ասելով ես նկատում եմ տվյալ պարագային ինձ և մեզանից յուրաքանչյուրին, որովհետև կյանքում միշտ էլ այդպես է լինում, երբ որ մարդը ապրում է, ամեն ինչ կարծեք թե սովորական է, կարծեք թե այդպես պիտի լիներ, բայց երբ որ մարդը մահանում է, մենք ինչքան գեղեցիկ խոսքեր ենք շռայլում, կարծեք թե ոչինչ չենք խնայում, մարդուն երևի թե պետք է գնահատել, երբ որ ինքը ապրում է։ Շատ շքեղ մահախոսականներից շատ ավելի կարևոր է մեկ ջերմ խոսքը, երբ որ մարդը ապրում է, դեռ կենդանի է,
Այդ մեկ խոսքը շատ ավելի արժեքավոր է, շատ ավելի կարևոր է, քան թե երբ որ մարդը մահանում է, մենք շքեղ մահախոսականներ ենք ծոնում տվյալ մարդուն։ Ուրեմն մենք մեր բարությունը շատ հաճախ պահում ենք հետոյի համար։ Երբ որ արդեն իրականում այդ բարությունը, այդ սերը, այդ հոգածությունը կամ հարգանքը արդեն այդքան էլ արժեք կարող են ունենալ։ Մյուս կողմից նաև եթե մենք հակառակ տեսանկյունից նայելու լինենք, Քրիստոսի մահը արեց ավելին, քան Քրիստոսի կյանքը կոնկրետ Հովսեփ արևմտածու և Նիկոդեմոսի համար։ Այսինքն Քրիստոսի երկրային կյանքի տարիներին Քրիստոսի կողքին չէին այս մարդիկ, բայց որքան էլ որ քողարկված համակրում էին և հետևում էին Քրիստոսին, բայց Քրիստոսի մահը պատճառ դարձավ, որ այս մարդիկ շատ ավելի հաստատվեին իրենց հավատքի մեջ և առնեին ավելին, քան թե կարող էին պատկերացնել։ Այսինքն Քրիստոսի մահը արմատապես փոխեց և Հովսեփ արևմտածու կյանքը և Նիկոդեմոսի կյանքը։ Այսինքն Քրիստոսի խաչի զորությունը արդեն սկսեց գործել մարդկային կյանքում։ Այն որ Քրիստոս հրճակեր չէ, որ ես պիտի խաչ բարձրանամ և բոլորիդ ձգեմ դեպի ինձ, դեպի երկնավոր մեր հայրը, դեպի երկինք։ Արդեն Քրիստոսի խաչը իր զորավոր ազդեցությունը թողնում էր մարդկանց սրտերին և մարդկանց կյանքին։ Ինչպես արդեն ես ընդգծեցի, Քրիստոսի խաչելության պահին տիրոջ կողքին էին մարդիկ, ովքեր որ Քրիստոսի երկրային կյանքի ամբողջ ընթացքում մի տեսակ ստվերում էին։ Դա յուղաբեր կանայք էին, դա Հովսեփներ, Նիկոդեմոսներ, ովքեր որ գաղտնի հետևում էին Հիսուսին։ Իհարկե և Հովսեփի մասին, և Նիկոդեմոսի մասին շատ բան մեզ հայտնի չէ, բայց հստակ է այն իրողությունը, որ Հովսեփը արեց և Նիկոդեմոսը բնականաբար, իրենք արեցին ավելին այս պահին, Քրիստոսի մահվան և մահվան պարագային և դրանից հետո, արեցին ավելին, քան կարող էին անել Քրիստոսի աշակերտները։ Մյուս կողմից Քրիստոսի աշակերտների համար գուցե այլևս անելիք չկար, որովհետև Քրիստոսի աշակերտները այլևս կորցնելու բան չունեին։ Իրենց սիրելի վարդապետին խաչել էին, իրենց սիրելի վարդապետը արդեն մահացել էր և պիտի դրվեր գերեզման։ Անելիք կարծեք, թե Քրիստոսի աշակերտները չէին տեսնում։ Քրիստոսի կյանքում կամ Քրիստոսի համար իրենց անելիքը մի տեսակ իմաստազրկվել էր։ Մենք պիտի հասկանանք կամ պիտի հիշենք, որ այդ ժամանակ առաքյալները վախեցած փախան և Քրիստոսին թողեցին մենակ, որտև չտեսան իրենց անելիքը, ինչ պիտի անեին իրենք։ Բայց Հովսեփն ու Նիկոդեմոսը, Հովսեփի և Նիկոդեմոսի համար ոչինչ դեռ կորած չէր, որտև Հովսեփն ու Նիկոդեմոսը Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքում շատ-շատ ավելի հազվադեպ էին հանդիպել Քրիստոսին, և ամեն հանդիպումից հետո դեռ հարց էր, իրենք էլի առիթ կունենային Քրիստոսին տեսնելու կամ հանդիպելու, կամ երբ կլիներ այդ հանդիպումը, կամ կլիներ առհասարակ թե ոչ։ Բնականաբար կարևոր չէ, թե ով ինչ հաճախականությամբ էր տեսնում Քրիստոսին, եթե Քրիստոսի աշակերտները ամեն օր էին տեսնում, ամեն վարկյան էին տեսնում տիրոջը, Հովսեփ Նիկոդեմոսը շատ ավելի հազվադեպ, բայց այստեղ կարևոր է հաճախականությունը չէր, կարևորը ինչ-որ բան անելն էր մարդու հոգու փրկության համար, այսինքն ինչ էին անում աշակերտները իրենց հոգու փրկության համար և ինչ էին անում Հովսեփն ու Նիկոդեմոսը իրենց փրկության համար։ Այստեղ երկու բևեր է դրսևորված, մարդիկ, ովքեր որ հավատում են բացահայտ, բայց դժվարության պահին փախնում են Քրիստոսին թողնելով մենակ, և մարդիկ, ովքեր որ դժվարությամբ են հավատում, բայց վճռական պահին իրենք կարողանում են հրճակել իրենց հավատքը և համարձակորեն խոստովանել իրենց հավատքը։ Մենք այստեղ ոչ մեկին ենք մեղադրում, ոչ մյուսին։ Հասկանալի է և մարդկայնորեն, և ավետարանական լույսի ներքո նայելով հասկանալի է և աշակերտների մոտեցումը,
եւ այն վախը եւ այն տարակուսանքը որ ունեին աշակերտները, կարծում եմ որ որևէ մեկը դրանից ապահովագրված չէ, որովհետեւ եթե մենք նույնիսկ այսօր գիտենք որ Քրիստոս մահացավ, Քրիստոսի մահվան խորհուրդն ու հիշատակն ենք մենք կատարում, բայց նաև գիտենք, որ 3 օր հետո Քրիստոս հարություն է առել եւ մենք Քրիստոսի հաղթանակն ենք տոնելու, մեզ համար գուցե շատ ավելի հեշտ է այդ խորհուրդները վերապրելիս չհուսահատվել, չվախենալ եւ չփախչել. Աշակերտների համար ամեն ինչ շատ ավելի անորոշ էր, բայց աշակերտների համար որքան որ հստակ էր, որ լավ, Քրիստոս մահացավ, իրենք այլևս ինչ կարող էին անել Քրիստոսի համար, սա դեռ հարց է, որ կարծում եմ մեզ մտորելու եւ մտածելու առիթ է տալիս, բայց շատ ավելի կարեւոր ու ավելի արդիական հարց կա այս դեպքում. Ինչ կարող էր Քրիստոս անել իր աշակերտների համար, ինչ կարող էր Քրիստոս անել Հովսեփ արևմտածու, Նիկոդեմոսի եւ մեզանից յուրաքանչյուրի համար. Ու սա ամենակարևոր հարցն է, որ երբ որ մենք խոսում ենք Քրիստոսի երկրային կյանքի տարիների ավարտի մասին, այն էլ այսքան ողբերգական իրադարձություններով, չարչարանքներով, ծաղրանքով, անարգանքով, մահվամբ, այն էլ այդպիսի դաժան մահվամբ եւ գերեզմանելով, այստեղ շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս մենք անդրադառնալով մեր կյանքին հասկանանք, թե Քրիստոս այդ ամենով հանդերձ ինչպես փոխեց մեր յուրաքանչյուրի կյանքը, որքանով Քրիստոսի մահը իմաստավորվեց եւ արժեվորվեց, որովհետեւ մենք չենք խոսում սովորական մարդու մահվան մասին, եւ այստեղ Հիսուս իր մահով հաղթեց մահվանը ու մեզ տվեց նույն հնարավորությունը մեր կյանքը այնպես ապրելու, որ մենք էլ կարողանանք հաղթել մահվանը։ Ուրեմն Հիսուս եւ իր երկրային կյանքի տարիներով, եւ իր չարչարանքներով, եւ իր խաչելությամբ, եւ իր մահով, եւ գերեզմանվելով, Քրիստոս միշտ բոլորիս պետք է, բոլոր հանգրվաներում մեզ բոլորիս պետք է։ Մեզ համար շատ կարևոր է, որ ավետարանական այս պատմություններին անդրադառնալիս բոլոր այս հանգրվաներում նայենք, թե մարդիկ ինչպես վարվեցին, ով ինչպես վարվեց։ Ավետարան աստվածաշնչյան հերոսներին եթե մենք նայենք, իրենք մեզ համար լավագույն դասն ու ուղեցույցն են։ Փարիսեցիները ինչպես պահեցին իրենց, քահանայապետները ինչպես պահեցին, անտարբեր մարդիկ ինչպես պահեցին, դժվարությամբ հավատքի դարձի եկող մարդիկ իրենց ինչպես պահեցին։ Բայց մի բան հստակ է, եւ Հովսեփի պարագային եւ աշակերտների, ամեն մարդ, ամեն մեկն իր տեղում արեց անհնարինը։ Քրիստոսի աշակերտները իրականում երկրային կյանքի տարիների ընթացքում, Քրիստոսի հասարակական գործնության ընթացքում, քարոշչության 3 տարիների ընթացքում Քրիստոսի աշակերտները ամեն ինչ թողեցին հետևելով Քրիստոսին եւ վստահեցին Քրիստոսին։ Ուրիշ բան է, որ տարբեր ժամանակահատվածներում կամ տարբեր դրվագներում աշակերտները մի տեսակ վախ դրսևորեցին, որոշ դեպքերում թերամտություն, թերահավատություն դրսևորեցին, բայց մեծ հաշվով ի ընդհանուր առմամբ առաքյալները այնտեղ արեցին այն ինչ, որ ոչ ոք չէր կարողանալ, թողեցին ամեն ինչ, այրելով հետ դարձի ամեն կամուրջ եւ հետեւեցին Քրիստոսին հավատալով ու վստահելով տիրոջը։ Հովսեփ արևմտածին եւ Նիկոդեմոսը գուցե Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքում ոչ մի շոշափելի բան չարեցին, բայց շատ արեցին այն, ինչ որ ուրիշ մեկը չէր կարողանալ Քրիստոսի մահից հետո։ Պահանջեցին տիրոջ մարմինը եւ դրեցին գերեզման։ Գերեզմանի խորհրդի մասին մենք հաջորդիվ ավելի մանրամասը եւ ավելի հանգամանալիս կխոսենք, բայց ես ուզում եմ ընդգծել հետեւյալ հանգամանքը, որ յուրաքանչյուրս էլ երբեմն մեր հոգեվոր կյանքի ընթացքում առիթ ենք ունենում այս հարցին անդրադառնալու, ինչ կարող է Քրիստոս իմ համար անել։ Այսօր բոլորս էլ կարծեք, թե մենք այս հարցը հաճախ ենք տալիս, որովհետեւ մենք անընդհատ ակնկալում ենք ինչ-որ եւ առողջություն եւ հաջողություն, ինչ-որ բան ակնկալում ենք անընդհատ Քրիստոսից, անընդհատ պահանջում ենք, անընդհատ խնդրում ենք, մենք հասկանում ենք, որ Աստված պարտավոր չէ ինչ-որ բան անելու, բայց Աստված, մենք գիտենք, որ սիրում է եւ մեզ շատ ու շատ խոստումներ է տվել։ Մեզ Աստված ասել է, չէ, ինչ-որ հավատքով խնդրեք, այն էլ կտրվի ձեզ։ Ու շատ հաճախ մարդիկ ասում են, բայց եթե Աստված այսպիսի խոստում է տվել, ինչու՞ մեր խնդրանքները մնում են
անկատար եւ անպատասխան։ Իրականում Քրիստոս չի ասել, որ նկատի չուներ այն հանգամանքը, որ ում մտքով ինչ անցնի Աստված կկատարի։ Հասարակ ձեզ օրինակ պատկերացրեք, որ Աստված բոլորի խնդրանքները միանգամից կկատարի։ Ինչ է լինելու վերջը։ Օրինակ ասենք, այգեգործը խնդրում է Տեր Աստված անձրև տուր։ Մարզիկը խնդրում է Տեր Աստված թող արևային եղանակ լինի։ Պատկերացրեք, որ Աստված բոլորի խնդրանքները միաժամանակ կատարի։ Այդպես չի լինում իհարկե։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այնպես չի, որ եթե մենք խնդրեցինք, պիտի մեր խնդրանքները անպայման կատարվի։ Եվ այնպես չի, որ Աստված մեր ցանկությունները կատարողն է։ Աստված մեր փրկությունն է, Աստված սերն է մեր, ողորմածությունը, հնարավորությունը երկինքը ժառանգելու և դրախտը վերակառուցելու։ Աստված շատ ավելին է մեզ խոստանում, քան թե պարզ առողջությունը կամ ժամանակավոր հաջողությունները և այլն։ Աստված մեզ շատ ավելի մեծ իմաստություն է պարգևում, քան թե մենք ակնկալում ենք և ուզում ենք, որովհետև ամեն ինչ չափի մեջ և սահմանի մեջ դնելով մենք փորձում ենք ավելի մեր պատասխանատվության շրջանակը սեղմել, որովհետև չենք սիրում պատասխանատու լինել, բայց առանց պատասխանատվության հնարավոր չէ հոգևոր կյանք ապրել, որովհետև երբ որ մենք ասում ենք ինչ կարող է անել Աստված մեզ համար, այստեղ մտածում ենք, թե որքանով Աստված է պատասխանատու մեր կյանքի, մեր հաջողությունների, մի թե Աստված չի ուզում, որ ես երջանիկ լինեմ, որ ես խաղաղ լինեմ եւ այլն։ Բայց երբ որ մենք հարցը դնում ենք ուրիշ տեսանկյունից, ինչ ես կարող եմ անել հանուն Քրիստոսի, ինչ ես պետք է անեմ հանուն Քրիստոսի, հիմա Հովսեփ արևմտածին արեց այն ինչ որ կարող էր անել։ Եվ այդ մեկ բանը, ինչ էլ որ արեց Հովսեփ արևմտածին, փոխեց իր կյանքը, փոխեց արմատապես։ Քրիստոսի աշակերտները արեցին այն ինչ որ կարողացան անել։ Եվ փոխվեց արդյունքում ոչ միայն իրենց կյանքը, այլ Քրիստոսի աշակերտները փոխեցին ամբողջ աշխարհի ընթացքը, փոխեցին բոլորիս կյանքը։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք Քրիստոսի մահվան խորհրդի մասին, Քրիստոս մահացավ աշակերտների համար։ Քրիստոս այսօր էլ կարող է յուրաքանչյուրից համար մահանալ, որովհետև եթե Քրիստոս չկա, ինչ ուզեն Քրիստոսից։ Շատ հաճախ մենք ենք այդպես մտածում, որ ուզեցինք, խնդրեցինք, Աստված չտվեց, ուրեմն Աստված չկա, վերջ, Աստված մահացել է, էլ ինչ ուզեմ ես Աստծուց, հետևաբար ես էլ անելիք չունեմ։ Եթե մենք այսպես պրիմիտիվ ենք պատկերացնում հավատքը եւ մարդ եւ Աստված հարաբերությունները, խնդրեմ, բայց այստեղ ոչ մի արդարություն եւ ճշմարտություն գոյություն չունի։ Հենց որ մեզ պետք է, քանի Քրիստոս այսպես չակերտավոր ապրում է, այսինքն մեր խնդրանքները կատարում է, մեզ բուժում է, հրաշքներ է գործում, հացն է բազմացնում, հիվանդների, այսինքն երբ որ Քրիստոս գործում է, ինքը մեզ պետք է, երբ որ Քրիստոս մեռավ, այլևս մեզ պետք չէ։ Եվ մենք սկսում ենք մտածել, թե մենք չենք մեղավոր, այլ մահը այնպիսի անհաղթահարելի ուժ ունի, որտեղ մեր կյանքը արժե զրկվում եւ իմաստազրկվում է, էլ ինչ մենք կարող ենք անել։ Նույնիսկ մահվան դեպքում մենք շատ ու շատ անելիք ունենք։ Քրիստոս իրիսկ օրինակով մեզ ցույց տվեց, թե ինչքան կարևոր է, երբ որ մարդը ապրում է իր կյանքը պատասխանատվությամբ, երբ որ մարդը իր կյանքը ապրում է արժանապատվությամբ, երբ որ մարդը գնահատում է արդարությունը, անկախ նրանից ով է մահացել, Քրիստոս կար, չկար, Քրիստոս, մենք հավատում ենք Քրիստոս սովորական մարդ էր, թե կատարյալ Աստված էր, բայց մենք գործ ունենք այստեղ առաջին հերթին արդարության հետ, չէ որ արդարն էր մահանում, չէ որ արդարին էին դատապարտում, եւ կար աշխարհում մեկը, որ կվեր կենար եւ կասեր, որ ախր այս մարդը արդար է։ Եվ ով է այդ մեկը։ Եթե մենք պիտի նայենք մեր շուրջ այդ մեկին փնտրելու, մենք երբևէ որևէ տեղ չենք հասնի, որտեվ այս հարցը դրա համար չէ, որ դիմացինին կամ կողքինին նայենք, տեսնենք ով է դարթարը, դարթարը կարող ենք լինել մեզանից յուրաքանչյուրը։ Իսկ կյանքում մահվանից ավելի արդար բան լինել չի կարող, եւ դրա լավագույն օրինակը տվեց մեզ Քրիստոս, որովհետեւ երբ որ մենք Քրիստոսի տեսանկյունից ենք նայում, ով քաջությամբ եւ սխրանքով գնաց, մեր փրկությունը իրականություն, սխսխրանք էր, ինչ որ ալ, իր կյանքը տալը, ամենարդար բանը մեր փրկության տեսանկյունից, ամենարդար բանը, որ Քրիստոս արեց, մահացավ, իր կյանքը տվեց մեր համար, եւ մենք որքանով ենք դա գնահատում, այդ մահվան մեջ մեր մասնակցությունը որքանով ենք մենք տեսնում, խնդիր այն չէ, որ այսօր ասենք ով էր մեղավոր, թե Քրիստոս մահացավ,
բայց որքանով մենք պատրաստ ենք Քրիստոսի հետ մեռնելու, որովհետև մենք շատ հաճախ մահվան խորհուրդը լիարժեք չենք հասկանում, մեզ համար մահը ընդամենը մեզ համար մահը ընդամենը ողբերգություն է, ու ծնվում են բազմաթիվ հարցեր, պատասխանները չկան, և սա մի տեսակ առիթ է, որ մենք մեզ պարզապես դժբախտ զգանք։ Հավատացեք, որ աշխարհում մարդկանցից ոչ ոք այդքան մահից չի վախեցել, ինչքան Քրիստոս։ Եթե կհիշեք Գեցեմանի այգում Քրիստոսի աղոթքը, որ ասում էր, թե Տեր, այս բաժակը, եթե կարելի է, հեռացրու ինձանից։ Սա ոչ թե հուսահատության աղոթք էր, այլ պարզապես Քրիստոս շատ ավելի լավ գիտեր ինչ է մահը։ Եվ Քրիստոսից շատ ոչ մեկ մահվանից չի վախեցել, որտեղ Քրիստոս իրականում գիտեր ինչ էր մահը։ Եվ Քրիստոս վախենում էր ոչ թե իր համար, այլ մեզանից յուրաքանչյուրիս համար։ Քրիստոս այս մահվանը հաղթեց իր սխրանքով, իր մահով։ Քրիստոս ցույց տվեց, որ հնարավոր է, եթե մենք հավատում ենք կյանքին, այլևս հնարավոր է հաղթել մահվանը։ Ուրեմն, շատ լավ Քրիստոս հասկանում էր, որ մեղքը հոգու մահվան պատճառն է, և սա շատ լավ գիտեր Քրիստոս։ Մենք մարդիկս է, որ շատ հաճախ այսպես մատերի արանքով ենք նայում մեղքին և թեթևամտորեն ենք անդրադառնում մեղքի խորհրդին։ Եվ Քրիստոս իրականում մեզ հետ կիսեց մահվան հենց այս ողբերգությունը, Աստծուց հեռացած լինելու, մեղքի պատճառով Աստծուն մոռանալու, Աստծուն ուրանալու, այս ողբերգությունը Քրիստոս մեզ հետ կիսեց։ Սրանից էր վախում Քրիստոս և մեր փոխարեն էր վախում։ Մենք ապրում ենք թեթևորեն, այսօր մենք եթե մի մեղք ենք գործում, մտածում ենք, թե հիմա կգնամ եկեղեցի, քահանային կխոստովանեմ, կարծես թե բան չի փոխվել, կարծես թե բան չի եղել, դե ինչ կա դրա մեջ, որ կգնամ խոստովանություն կանեմ, բայց չենք հասկանում, որ այդ մեղքը, որ մենք գործում ենք, այդ սխալը, որ մենք գործում ենք, ամեն անգամ արդարության դեմ, երբ որ մենք լռում ենք, ինչ որ բան մեր կյանքում մեռնում է, ու այդ մահվան պատասխանատուն մեզանից ով է, մենք շատ հաճախ մեզանից դուրս ենք փնտրում այդ պատասխանատուին։ Ինչպես է դա վերականգնվելու, ով է դա վերականգնելու, հեշտ է կորցնելը, շատ ավելի դժվար է ձեռք բերելը։ Մենք անընդհատ սպառում ու անընդհատ քայքայում ենք մեր կյանքը, և հետո էլ շատ գեղեցիկ խոսում ենք մահվան մասին, թե մանավանդ մահացած մարդկանց մասին, շատ գեղեցիկ ձևակերպումներով, երբ որ արդեն իմաստ չունի։ Այն ժամանակ, երբ որ մենք ինչ-որ բան պիտի անենք, որ ինչ-որ բան չմեռներ, ինչ-որ մեկը չմեռներ, մենք դա չենք անում, բայց երբ որ կորցնում ենք, սկսում ենք դա դարձնել ողբերգություն, սգավորի կերպարով, տուժածի կերպարով և այդ բարդույթով, մենք փորձում ենք մեր հավատքի մեջ վերագտնենք Աստծուն։ Աստծուն վերագտնելու մեկ տարբերակ կա։ Անընդհատ մեր մեջ, մեր կյանքի ընթացքում, եթե ինչ-որ բան պիտի մեռնի, այդ մեղքն ու չարիքը պիտի, որ մենք պիտի գերեզմանենք մեր մեջ, որից որ մենք պիտի հրաժարվենք։ Եվ եթե կա հնարավորություն ինչ-որ բան անելու Քրիստոսի համար, կարևոր չէ ինչ կլինի, մեծ փոքր, մեծ բան կլինի, փոքր բան, կարևոր չէ, մենք երբեք դա չուշացնենք, անենք ճիշտ ժամանակին, անենք հավատքով, սիրով և վստահությամբ։ Բայց երբեք չմոռանանք, որ շատ-շատ ավելի կարևոր հարց կա։ Ինչ Քրիստոս կարող է անել յուրաքանչյուրիս համար։ Սա այն ամենակարևոր հարցն է, որ մենք հաճախ պիտի հնչեցնենք մեր հոգում, մեր մտքում, փորձենք այդ հարցի պատասխանը գտնել, որտեղ Քրիստոս ամեն վարկյան գործում է, Քրիստոս ամեն վարկյան կարող է ինչ որ բան իմ կյանքում փոխել, ինչ որ բան իմ կյանքում անել։ Մեզ մնում է պարզապես խոնարհվել, մեզ մնում է պարզապես հնազանդվել Աստծո կամքին և թույլ տալ, որ Քրիստոս անի մեր կյանքում այն, ինչ որ պատրաստվում է և ինչ որ Աստծո կամքն է։ Կարևոր չէ, Քրիստոս խաչված Քրիստոսն է, մահացած Քրիստոսն է, հառուցյալ Քրիստոսն է, Աստված միշտ նույն է, երեկ և այսօր։ Այսօրվա թեմայի հետ կապված երևի թե այսքանը, որ ցանկացած ես հետ կիսել, եթե թույլ կտաք, փորձենք նաև ընթացքում հարցերին անդրադառնալ, որ մեր հետևորդները ուղարկել են։ Առաջին հարցը հետևյալն է. Ինչու ամենակարող Աստված չկանխեց ոչ հրագործ երիտթուրքերին, որոնք իրականացրեցին 15 թվականի մեծ եղեռնը։ Գիտեք, այս հարցին և նմանատիպ հարցերին մենք բազմաթիվ անգամներ անդրադարձել ենք, ու
նմանատիպ հարցեր շատ են հնչում այսօր, պարզապես մի խնդիր կա, երբ որ խոսքը թուրքերի կամ ցեղասպանության կամ երի թուրքերի մասը, մի քիչ մեր զգացմունքները ավելի խտանում են, մի քիչ ավելի մենք այսպես խստորեն ենք փորձում քննադատել, ինչը եւ բնականաբար ճիշտ է, եւ ես չեմ ասում, որ դա սխալ մոտեցում է կամ ուրիշ կերպ մենք չենք կարող արձականքել ցեղասպանությանը եւ այն ոչրագործությանը, որ տեղի ունեցավ 15 թվականին, բայց ինչու Աստված չէր կարող կանխել ցեղասպանությունը եւ որևէ պատերազմ, որևէ արհավիրք, որ եղել է եւ դրանից առաջ եւ դրանից հետո, եւ Աստված չանի, որ կարող է նաեւ ապագայում լինել, որովհետեւ Աստված մեզ բոլորիս տվել է ազատ կամք, տվել է ազատություն, որ շատ ավելի թանկարժի, եւ այդ ազատությունը մինչեւ վերջ հարգում է, ու երբեք Աստված չի միջամտում մարդկային մեր կյանքի։ Եթե ինչ-որ մեկին ուզում է սպանել, այստեղ Աստված մեղք չունի, եւ Աստված ոչ թույլ է տալիս, ոչ որոշում է, որ այս մարդուն պիտի սպանի, եւ կամ Աստծո կամքով է դա տեղի ունենում։ Մարդիկ իրենք բոլորը ընդհանուր այսօր ամբողջ աշխարհը չարացած է, ամբողջ աշխարհը այսօր խառնվում է, ալեկոծվում է, ամբողջ աշխարհում ինչքան անմեղ հոգիներ ու մարդու ճակատագրեր են խեղվում, ու մենք չեն կարող ասել, որ Աստված այս ամեն ինչ նկատմամբ անտարբեր է, որտեղ միանշանակ անտարբեր չի։ Աստված մեզ տվել է կյանք, մեզ տվել է խելք, մեզ տվել է բանականություն, եթե մենք չարանում ենք, եթե տվյալ դեպքում երի թուրքերը ունեին իրենց ծրագիրը, այդպիսի ոչրագործ ծրագիրը և մի ամբողջ ազգ բնաճնջելու, այդ իրենց հիվանդ ուղեղում էր ծնվել է ծրագիրը, ոչ թե Աստված էր տվել է ծրագիր իրենց, որ Աստված էր միջամտեր, մենք կարող էինք պաշտպանվել, և Աստված էլ այդ հնարավորությունը մեզ տվել էր։ Եվ միանշանակ նաև հստակ է, որ Արևմտյան Հայաստանում ցեղասպանության տարիներին և ցեղասպանության ժամանակ փրկվեցին այն գյուղերն ու այն մարդիկ, այն բնակավայրեր, ովքեր որ պաշտպանվեցին, ովքեր զենք վերցրեցին, ովքեր որ չհավատացին երիտթուրքերի խոստումներին։ Ինչու մենք շատ հաճախ նաև սրա մասին չենք մտածում։ Իհարկե, ես դրանով չեմ արդարացնում երիտթուրքերի ոչրագործությունն ու անմարդկային ծրագիրը, որ կար հայերի նկատմամբ, բայց նաև մյուս կողմն էլ կարևոր է, որքանով մենք հայերս կարողացանք և քաջություն, համարձակություն ունեցանք ինքներս մեզ պաշտպանելու։ Եվ բազմաթիվ օրինակներ կան, որտեղ որ հայ ժողովուրդը որ բնակավայրում զենք վերցրեց, այնտեղ ժողովուրդը փրկվեց եւ չկոտորվեց։ Հետևաբար Աստված մեզ տվել է այդ հնարավորությունը, մենք մեզ պաշտպանելու, իմաստուն գտնվելու, ավելի շրջահայաց լինելու, իսկ մենք շատ հաճախ պատմության էջերից դասեր չենք քաղում, մեր սխալներին, պատմության անդրադար, մեր պատմության անդրադառնալիս շատ հաճախ դասեր չեն քաղում։ Գուցե դա մեր մեծագույն այն դպրոցն է, մեր ազգային ինքնության, պատկանելության, բացահայտման, բյուրեղացման, մեր պատմությունը շատ կարևոր և մեծագույն դպրոցն է։ Ցավոք սրտի մենք շատ հաճախ մեր պատմությունը չգիտենք, և այդ պատմության դասերը երբևէ մենք չենք սերտում։ Պատմությունը ուղղակի թվերն ու թվականներն ու անունները հիշելը չէ, շատ կարևոր է, որ մենք անդրադառնանք մեր պատմության և լավ, և բացասական, և հաղթանակած, և ողբերգական էջերին, և փորձել ընդդեմից դասեր քաղել։ Հաջորդ հարցը հետևյալն է. Երբ Մխիթարիչը գա, աշխարհին կհանդիմանի մեղքի համար և արդարության համար, և Դատաստանի համար արդարություն, որովհետև ես իմ հոր կներեք, հարցը մի քիչ անհասկանալի է ձևակերպված, ես չեմ կարողանում հասկանալ, թե ես կխնդրեմ ես հարցը նորից վերաձևակերպեք, հա։ Արդյոք միայն կիրակի օրը կարող են գալ եկեղեցի սուրբ հաղորդություն ստանալու, ոչ մանավանդ այս օրերին, տեսեք, սովորական օրերին կամ մինչև այս արտակարգ իրավիճակը, երբ որ եկեղեցներում պատարակները դրամփակ չէին մատուցվում, մենք հորդորում էինք մեր հավատացյալներին, և շատ կարևոր էր, որ մարդիկ գային եկեղեցի, պատարակներին մասնակցեին,
կիրակի օրերի պատարակներին եւ հենց պատարակի մասնակցությամբ հաղորդություն ստանային։ Իհարկե դա չի նշանակում, որ մյուս օրերին հնարավոր չէր հաղորդություն ստանալ, բայց դա ծայրահեղ դեպքերում, երբ որ մարդը հիվանդ էր կամ երբ որ մարդը պիտի ճանապարհորդեր, որոշում էր, որ ճանապարհորդելուց առաջ պետք է հաղորդություն ստանա կամ պիտի վիրահատվի եւ այլն, այսինքն տարբեր նման ծայրահեղ դեպքերում տրվում էր եւ բնականաբար բոլոր մարդկանց տրվում էր հաղորդություն։ Այս օրերին առավել եւս, քանի որ պատարակները դռնփակ են եւ մարդիկ չէ, բոլորը միշտ չէ, որ մարդիկ կարողանում են գալ պատարակին մասնակցել եւ հաղորդություն ստանալ, ուրեմն ցանկացած օր շաբաթվա մեջ մարդիկ կարող ապահությամ գալ եկեղեցի եւ սուրբ հաղորդություն ստանալ։ Հուղարկավորությունից հետո որ արարողություններն են եկեղեցու համար ընդունելի եւ որոնք է հավատության դրսեւորումներ։ Օրինակ ասենք ժամը կանգնեցնել, լույսը վառ թողնել, սնուն դնել նկարի վրա եւ այլն։ Գիտեք, անկեղծ ասած ես կդժվարանամ հուղարկավորության հետ կապված բոլոր այս ավանդույթներին, սովորույթներին ու արարողակարգերին անդրադառնալու, որտեղ մանավանդ պաշտական արարողակարգերը այնքան շատ են հուղարկավորության ծեսի ժամանակ եւ տարբեր շրջանից շրջան, մարզից մարզ։ Նույնիսկ ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ հուղարկավորության ժամանակ ես ինչքան անգամներ մարդկանց անընդհատ ասում էի. «Սա չի կարելի, սա չի կարելի» եւ այլն։ Անկեղծ ասած ես այնքան ասեցի այդ ժամանակ, այս բանը չի կարելի, այն բանը սնոտի ապաշտություն, այսպես չեն անում։ Ես այնքան շատ էր այդ իմ չի կարելիները, որ նույնիսկ ես մի պահ մտածեցի, որ գուցե մարդիկ հիմա կմտածեն, որ այս տերհայրը միայն չի կարելի բառը գիտի։ Ցավոք սրտի հուղարկավորության ծեսի հետ կապված մենք բազմաթիվ սնոտի ապաշտական սովորություններ ունենք։ Ինչպես ասենք, օղին գերեզմանի վրա լսնելը, ժամը կանգնեցնելը, դա ոչ այդքան սնոտի ապաշտական է, որքան ասենք պարզապես հարգանքի տուրք ֆիքսելու ասենք այն ժամը, որ պահին, որ ժամին այդ մարդը մահացել է, այստեղ սնոտի ապաշտական որևէ դրսևորում չկա։ Լույսերը վառ թողնելը նույնպես որպես այդպիսի սնոտի ապաշտական դրսևորում չէ, թեև նորից եմ ասում, նույն այդ լույսերը վառելուն, ժամը կանգնեցնելու հետ կապված կարող են լինել սնոտի ապաշտական մեկնաբանություններ, որովհետև նույն երևույթի հետ կապված տարբեր գյուղերում, տարբեր գավառներում կարող են տարբեր մեկնություններ ու լինել սնոտի ապաշտական մեկնություններ, բայց խոսքս կոնկրետ այն բուն ավանդույթի իմաստի կամ տվյալ սովորույթի իմաստի մասն է, որ ժամը կանգնեցնելն այս պարզ պատճառով ընդհանրը ֆիքսելու, ցույց տալու, որ այս ժամին տեղի ունեցավ այս ողբերգությունը եւ այս մարդը մահացավ ընդհանրը եւ ոչ ավելին, բայց մենք շատ հաճախ սիրում ենք այդ սովորույթների, այդ ավանդույթների մեջ տեսնելու ավելի չակերտավոր, ավելի խորը իմաստներ եւ այստեղ է, որ մենք ընկնում ենք սնոտի ապաշտության մեջ։ Ասենք սնուն դնել նկարի դիմաց, սա կատարյալ սնոտի ապաշտություն է։ Թաղման ժամանակ դրանը հարվածելը, չգիտեմ, 3 անգամ պտտածնելը, այնքան այսպես սնոտի ապաշտական ավանդույթներ ու սովորություններ կան։ Հուղարկավորության արարողության հետ կապված եկեղեցին ունի հստակ սահմանված արարողակարգեր, դա այգուցի 7 նորեկի եւ 40 նորյա եւ բնականաբար տարվա կարգն է, որ եկեղեցին կատարում է։ Իսկ չգիտեմ, այնտեղ նկարը պիտի ուր դնել, գերեզ շատ հաճախ մարդիկ հարցում են, թե ննջեցյալի նկարը տարել են գերեզմաներ, արդյոք հետո դա տուն են բերում, ամեն մեկը տարբեր ձևակերպումներ, տարբեր մեկնաբանություններ է տալիս, մեկն ասում է պետք է տուն տանել, մեկ ասում է տուն չպետք է տանել, սովորաբար կարելի է դա տանել տուն, կարելի է չտանել, դա ընդամենը նկարը եւ ոչ ավելին, այսինքն այդ նկարը պահել չպահելով մենք մեր հարգանքը մեր ննջեցյալի նկատմամբ չէ, որ դրսևորում ենք, բայց սովորաբար քանի որ մեր մարդկան, օրինակ ես շատ հաճախ մարդկանց ասում եմ, որ կարող եք այդ նկարը պարզապես դեն նետել, բայց քանի որ մարդիկ իրենց ննջեցյալ հարազատի նկարն է եւ այսպես ակնածանքով են, շատ հաճախ մարդիկ մտածում են, թե ինչպես դա հնարավոր է, ոնց կարելի է դա անել, եւ մենք ավելի պրակտիկ խորհուրդ ենք տալիս, որ ոչ մարդիկ խղճի խայտ ունենան, ոչ էլ այսպես սնոտի ապաշտական սովորույթներին տուրք տանք, խորհուրդ ենք տալիս մարդկանց այդ նկարը տանել պարզապես գերեզմանում, այրել կամ հողի տակ թավել։ Երբ ենք Աստվածաշունչ տեսնում,
Այնքան դժվար ուղի են ունեցել Հիսուսի գրեթե բոլոր աշակերտները, արդյոք հնարավոր չէր նրանց համար ավելի հեշտ ուղի ընտրել, հետևաբար կարող ենք ասել, որ ամեն լավ բանի հասնելու համար միշտ դժվարության միջով պետք է անցնել։ Գիտեք, այստեղ խնդիրը իհարկե ցանկացած լավ բան ստեղծելու համար պետք է հանձնարարել դժվարություն։ Ցանկացած լավ բան ծնվում է երկունքի ցավով, ցանկացած լավ բանի համար պետք է մարդը ջանք տնի, պետք է մարդը պայքարի։ Այդ անարժեք իրողություններն են, որ ջանք չեմ պահանջում կամ ոչինչ չեմ պահանջում, բայց տարապելու մասին չէ խոսքը։ Երբ որ ես աշխատում եմ, ջանք եմ թափում ինչ-որ բան ստեղծելու, դա ինձ համար տարապան չէ, դա ինձ համար ցավ չէ, և ինձ համար կարևոր արդյունքն է, երբ որ ես տեսնում եմ արդյունքը և մխիթարվում եմ և ուրախանում եմ և փառաբանում եմ Աստծուն։ Աշակերտների համար այլ տարբերակ չկար, որովհետև ոչ թե որ Աստված ուզեց, որ անպայման իր աշակերտները անցնեն այդպիսի դառը ու դաժան ճանապարհով, փորձություններով ու նահատակությամբ հասնեն երկնքի արքայության։ Հիսուս նման բան չուզեց, բայց աշխարհն էր այդպիսին։ Ամբողջ հեթանոս այդ աշխարհը մերժում էր քրիստոնեությունը, և բնականաբար այդ դժվարությունները ու այդ փորձությունները պետք է հանձնարնեին աշակերտները, ուզեին թե չուզեին, այդ ոչ թե որ քրիստոնեական պահանջ էր կամ քրիստոսի վարդապետության կարևոր դրույթներ, պարզապես աշխարհի իրողությունն էր այդպիսին։ Հա, այսօր չկա այդպիսի իրավիճակ, որ մեզ պարտադրում են ուրանալ կրոնը, նահատակեն մարդուն և այլն և այլն։ Փառք ասում ենք, այսօր այդ իրավիճակը չունենք, բայց երբեմն ապրելը շատ ավելի դժվար է, քան թե մեռնելը։ Հետևաբար միանշանակ ամեն լավ բանի համար ոչ թե անպայման պետք է դժվարությունների միջով անցնել, ես կասեի պետք է դժվարությունները հանձնարարել, որովհետև այստեղ դժվարությունները կարևոր չեն, կարող են և լինել դժվարություններ, կարող են և չլինել դժվարություններ, պարզապես դժվարությունը այն է, երբ որ մենք ինչ-որ լավ բան ստեղծելու համար, ինչ-որ լավ բան անելու համար մեր ամբողջ ջանքը, ներուժը պիտի ներդնենք, եթե ուզում ենք լավ բան ստացվի, իսկ սա բնականաբար դժվար է, բնականաբար սա սխրանք է, որ պահանջում է մեզանից, բայց մենք դա անում ենք սիրով և հոժարությամբ։ Եթե ուզում եմ ես լավ, օրինակ ասենք մարզիկ լինեմ, ես օրվա մեջ հստակ կանոնավոր կերպով պետք է մարզվեմ, պետք է ինձ զրկեմ ինչ-ինչ բաներից, որպեսզի հասնեմ արդյունքի, և սա ես անում եմ սիրով, ես սա չեմ տեսնում իբրև տառապանք կամ չեմ դիտարկում իբրև զրկանք, սա սխրանք է, որը ես հանձն եմ առնում։ Ինչու են առաջացել բողոքական շարժումները և ինչ նպատակ են հետապնդում։ Գիտեք, պատմությունը շատ հեռույամ է ստանում բողոքական շարժման ստեղծման և բովանդակային առումով և նպատակային առումով շատ լայնածավալ է, բայց բողոքական շարժումը առաջացավ, եթե մենք պատմության էջերը և այդ էջերի տողատակերը ուշադիր կարդանք, բողոքական շարժումը առաջացավ ընդդեմ կաթոլիկ եկեղեցու, եվրոպական շատ իշխանների, փոքր այսպես թագավորությունների և եվրոպական շատ իշխաններին այլևս ձեռնտու չէր Հռոմի պապը, կաթոլիկ եկեղեցին իր հզոր այդ կառույցով, և պետք էր դա պարակտել, և պետք էր դա քանդել, և կարծում եմ, որ բողոքական շարժման ամենակարևոր պատմության էջերին նայելով, բողոքական շարժման ամենակարևոր առաքելությունը չակերտներով սա էր այն ժամանակ, հրեա ժողովուրդը, որն այդպես էլ չընդունեց Աստծո որդուն, մնաց հոր համար բոլորիցս ամենասիրելին, ինչու։ Գիտեք, հա, եթե նկատի ունեք, որ մերժեցին Քրիստոսին, բայց Հայր Աստծո համար իրենք ամենասիրելին են, միանշանակ այդպես չէ, սա շատ մեր սուբյեկտիվ ձևակերպումն ու կարծիքն է, Աստված բոլորին է սիրում, և չկա այսօր մի ազգ, որ ասենք այս մի ազգին Աստված շատ ավելին է սիրում և հատուկ վերաբերմունք ունի, սա մեր սուբյեկտիվ դիտարկումն է, երբ որ մենք ասում ենք Աստված, Հայր Աստված հրեաներին ավելի շատ է սիրում, Աստված բոլորին է սիրում։ Հայաստան Սուրբ Ռիփսիմե և Սուրբ Գայանե կույսերը միասին եկան, բայց ինչու են տոները առանձին նշում Սուրբ Ռիփսիմյանց կույսերի, Գայանանց կույսերի տոնը, ինչու է առանձին նշվում։
Սուրբ Սիսիմե եւ Սուրբ Գայանե կույսերը, այո, միասին եկան եւ բոլոր 36 կույսերը միասին եկան Հայաստան, բայց նրանք նահատակվեցին առանձին-առանձին եւ տարբեր վայրերում։ Եվ դրա համար եւ բացի այն, որ Սուրբ Սիսիմե եւ Սուրբ Գայանե այս սրբերի անունով կան եկեղեցիներ եւ բնականաբար հատուկ այսպես ընդգծելով այս սրբերի կարևորությունը, դրա համար տոնայցություն եկեղեցու այս կույսերի տոները իրարից առանձին օրերի, թեև իրարից շատ հեռու չէ, մեկ օրվա տարբերությամբ են նշում, եւ այն պատճառով, որ հատուկ դրանով ընդգծվում է այս սրբերի հատուկ կարգավիճակը եւ կարևորությունը մեր եկեղեցական եւ հոգեոր կյանքում, եւ նաեւ այն պատճառով, որ իրենք տարբեր ժամանակահատվածներում նահատակվեցին եւ միասին չնահատակվեցին։ Մեծ պահքի ժամանակ ամուսնական կյանքը մեղք է համարվում, թե ոչ։ Իրականում մեծ պահքի ժամանակ կոնկրետ ամուսնական կյանքի հետ կապված, ամուսնական հարաբերությունների հետ կապված խորհուրդ ենք տալիս, որ փորձեն մարդիկ ավելի այսպես սահմանապես, ժուշկալ կամ ավելի այսպես զուսպ լինեն, որքան հնարավոր է դա սահմանափակելու, բայց չկա որևէ օրենք, որ կոնկրետ հստակ արգելում է։ Այստեղ շատ կարևոր է, որ ամուսինները մեծ պահքի ժամանակ փորձեն այս հարցը փոխադարձ համաձայնությամբ լուծելու։ Այսինքն երկուսով պիտի կան ընդհանուր հայտարարի, որ մենք մեծ պահքը պահում ենք նաև այս առումով սրբորեն։ Բայց եթե օրինակ ասենք լինի այնպես, որ կինը համաձայն է սրբորեն պահելու, ամուսինը այդքան էլ հավատքի մեջ, այսպես ասեմ, հա, ջերմեռանդ չէ կամ շատ հարցերին այսպես շատ ավելի անտարբեր կամ մակերեսորեն է նայում, կարող է չհամաձայնվել եւ դրա արդյունքում պարակտում կամ ընտանեկան գժտություններ լինեն, կարծում եմ, որ շատ ավելի կարևոր է ընտանիքը պահպանելու ձգտումը, եւ այստեղ պետք է լինի փոխադարձ համաձայնությամբ։ Ոնց խաղաղ սիրտ ձեռք բերել։ Գիտեք, ամենակարևոր պայմանը բարի լինելն է։ Խաղաղությունը այդ ստատիկ վիճակը չէ, որ իմ կյանքում ոչինչ չի լինում։ Խաղաղությունը այն դինամիկ վիճակն է, որ ինչ որ իմ կյանքում լինում է, միևնույն է, ես հանգիստ եւ վստահորեն հետևում եմ իրադարձություններին եւ պատասխանատվություն եմ վերցնում ցանկացած ալեկոծության կամ փորձության, որ կլինի մեր կյանքում։ Հետեւաբար խաղաղության ամենակարևոր պայմանը սեր ունենալն է։ Ամենակարևոր պայմանը սիրել կարողանալն է, եւ այդ որևէ փորձության կամ որևէ դժվարության մեջ փորձել ամեն ինչ աստծո ձեռքից ընդունել։ Հետևաբար այս դեպքում մեր սրտում շատ ավելի մեծ խաղաղություն մենք ձեռք կբերենք։ Եթե մարդը գիտակցորեն սխալ է գործում, բայց աշխատում է, որպեսզի փոխվի, արդյոք կներվի, միանշանակ կներվի։ Միանշանակ եւ երբեք պետք չի մոռանալ, որ Աստված միշտ պատրաստ է մեզ ներելու, եթե անկեղծ է մեր պայքարը այդ մեղքը հաղթարելու եւ ձգտումը այդ մեղքը չկրկնելու։ Երբ հոգեհանգստի ժամանակ կարդացվում է Հովանու ավետարանի այս հատվածը. «Տեր ասաց ճշմարի ճշմարտ եմ ասում ձեզ, ցորենի հատիկը մինչև չընկնի հողի մեջ չմեռնի, արդյունք չի տա»։ Ինչպես հասկանալ ավետարանի այս խոսքը, երբ ամեն ժամանակ հոգեհանգստի պահին կարդացվում է այն։ Սա հենց շատ ուղիղ կապ ունի մեռների հարության եւ մարդկանց ուղարկավորության հետ։ Թե ինչպես է մենք մարդուն, մի մարդը մինչեւ չմեռնի հարություն չի առնի։ Սա շատ կարեւոր փրկագործության մեջ, վաղճանապատական վաղճանաբանության մեջ քրիստոնեական շատ կարևոր հանգրվան է։ Հարություն առնելու համար մարդը պետք է անպայման մեռնի, մինչև չմեռնի հարություն չի առնի։ Եվ պատահական չէ, որ գիտեք, որ ըստ Սուրբ գրքի աշխարհում կա երկու մարդ, որ մահ չի տեսել։ Այդ Եղյանը
մարգարեներից եւ Ենովքը եւ հայտնության գրքի մեջ այդ մասին նաեւ վկայվում է որ Ենովքը եւ Եղյան պիտի գան մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուստը պիտի գան աշխարհ նրանց Երուսաղեմում պիտի նահատակեն պիտի մեռնեն որ հետո իրենք էլ հարություն առնեն այսինքն նույն ձեւ ինչպես է մենք ցորենիս էլ ինքը պարզապես ավետարանի չէստեղ համեմատում է մարդու այդ մարմնի հետ եւ ինչպես է ցորենի հատիկ երբ որ դնում ենք հողի մեջ որից նոր հասկ է ծլում Նույն կերպով մեր ննջեցյալներին մենք տնում ենք հողի մեջ, որից պիտի ծնվի, որից հետո որտեղից պիտի հարություն առնի մարդը արդեն հարուցյալ մարմնով։ Խնդրում եմ ասեք, թե մկրտությունից հետո արդյոք պետք է օգտագործված սրբիճը պահել, քանի որ մյուրոն է վրան, թե կարելի օգտագործել իսկ մոմերը վառել։ Մոմերը կարող եք վառել, մոմերը կարող եք պահել հիշատակ ընդամենը որպես մոմ դրա կամ ընդամենը իբրև զարդ կամ հիշատակ, ա ոչ ավելին։ Իսկ այնտեղ ինչ որ կարևոր խորուրդ հոգևոր չկա։ Սրբիճի պարագային կարող եք սրբիճը պահել ուղղակի որպես հիշատակ։ Կարող եք այդ նույն սրբիճը ընտանիքի անդամների, մյուս անդամների մկրտության ժամանակ նույն սրբիճը օգտագործել, որ ամեն անգամ նոր սրբիճ չգնեք եւ այդ, այսինքն ասենք ինչքան մարդ, այնքան սրբիճ, հետո այդ սրբիճները չի մարդը չի իմանում ինչպես վարվի։ Կամ կարող եք այդ սրբիճները, մկրտության սրբիճները սովորական ջրի մեջ հեռացնել, այդ ջուրը լցնել ծառի կամ ծաղկի արմատին, որից հետո միայն սրբիճը լվանալ եւ օգտագործել սովորական կենցաղային նպատակներով։ Կարելի է նաեւ այդպես։ Կխնդրեմ, որ խոսեք մատաղի մասին։ Դեք մատաղը աղքատների կերակուր է։ Մատաղ մենք չենք անում մեղքերին թողություն տալու համար կամ որ Աստվածների մեր մեղքերը։ Մատաղը զոհաբերություն չէ, որովհետև շատ հստակ է շփոթը, որ մարդկանց մեջ կա, մենք շատ հաճախ մեզ ասում են, որ Քրիստոս զոհաբերվեց, հիմա մենք մատաղ ենք անում Քրիստոսից ավելի մեծ զոհ։ Գիտեք, անգրագիտությունը այնտեղ է կայանում, որ մարդիկ տարական բան չեն կարողանում զատել իրարից։ Զոհ եւ մատաղ տարբեր բառեր են եւ տարբեր իմաստ նույնը չեն։ Հեթանոսության մեջ երբեք մատաղ չի եղել, մատաղը զուտ քրիստոնեական է։ Եղել է զոհաբերություն։ Եվ զոհաբերության իմաստը այն է, երբ որ զոհ է մատուցվել Աստծո կամ հեթանոսների պարագային, հեթանոս կուրքերին, նրանց բարեհաճությունը հայցելով, որպիսի ներվեն կամ սրբագործվեն մարդիկ։ Քրիստոնեության մեջ չկա նման խորուրդ։ Մատաղը մենք չենք անում, որ Աստված մեր մեղքերը ների։ Մատաղը մենք ընդամենը անում ենք աղքատներին կերակրելու համար։ Մատաղի իմաստը դա է, որ մենք այդ մատաղի միսը բաժանենք աղքատներին։ Այսինքն նույն տրամադրությամբ կարելի է այդ մսի փոխարեն գումարը բաժանենք աղքատներին, նույն մատաղն է, ոչ մի տարբերություն։ Կարող են կենթանի չմորթել, գումար չենք ուզում բաժանենք, կենթանի չենք ուզում մորթեն, կարող ենք որևէ ուտելիք, թեկուզ եւ հաց, թեկուզ որևէ ուտելիք, 10 սոված մարդկանց հագուստ, այսինքն ինչ որ կերպ օգնել կարիքավորներին, օգնել աղքատներին եւ սա է մատաղի խորուրդը եւ իմաստը հիմնականում։ Ովքեր էին Կայենի եւ Սեթի կանայք, արդյոք նրանց քույրերն էին, թե երկրյուրը այդ ժամանակ այլ մարդիկ էլ կային։ Բնականաբար այլ մարդիկ չկային, կար Ադամն ու Եվան եւ իրենց ծավակները, տղաները եւ աղջիկները, որոնք եւ իրար հետ ամուսնացան եւ սերունդը բազմացավ աշխարի վրա։ Կարծեք թե մեր հարցերը այս պահին այսքանն էին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ամենքիդ ուշադրության համար, մեզ հետևելու եւ մեր հարցերի համար եւ ձեր ուղարկած հարցերի համար։ Առողջ եղեք եւ Աստված պահապան ձեզ։